Մաքս։ Տարիքդ։ 11։ Ո՞ր դպրոցից ես եկել մեր դպրոց։ Ես տեղ դպրոց չեմ գնացել, մենք Ամերիկայից ենք եկել։ Ամերիկայից։ Անգլերեն գիտես։ Հա։ Դե լա ասա hello։ Hello։ Հա, գիտեմ։ Կլինի հիմար հարցեր չտաք։ Մաքս, իսկ ինչ մեքենա ունեք։ Rolls Royce։ Իսկ ես դասարանի ամենախելացին եմ։ Եթե տնայինները չկարողանաս լուծես, կասես կօգնեմ։ Անժելա, չպայմանավորվեցինք, որ հիմար բաներ չենք ասում։ Մաքս ջան, Մեսի թե Ռոնալդո։ Էդ ինչ կապ ուներ։ Դե հարցը ասացի տամ։ Մեսի։ Շատ լավ ճաշակ ունես, ախպերս։ Երեխեք, եթե հարցերը վերջացրիք, կարո՞մ մի հատ հարց էլ ես տամ։ Դուր։ Ինչ դասաժամ է հիմա մեր մոտ։ Մաթ։ Չհասկացա, ինչ է այստեղ կատարվում։ Ընկեր Դալակյան, նորեկի հետ ենք ծանոթանում։ Ոնց դուք այնքան համարձակություն ունեք, որ առանց ինձ նորեկի հետ եք ծանոթանում, հա։ Նստեք։ Դե տղա ջան, պատմի։ Ես Մաքսն եմ, 11 տարեկան, եկել եմ Ամերիկայից։ Հաճելի է, Մաքս ջան։ Ես ձեր մաթեմատիկայի ուսուցչուհին եմ, ընկեր Դալակյանը։ Ուրիշ ի՞նչ կարող ես պատմել քո մասին։ Ես ունեմ մի քանի առանձնահատկություններ։ Առաջինը այն է, որ ես շատ եմ սիրում մաթեմատիկան։ Արդեն լավ ես սկսել, հետո։ Մաթեմատիկան իմ տարերքն է։ Ես ապրում եմ թվերով։ Առավոտյան բացում եմ աչքերս, հետո միանգամից մաթեմատիկայի գիրքը։ Բոլոր մաթեմատիկոսներին ճանաչում եմ։ Բարձրագույն մաթեմատիկայից մինչև տարրական մաթեմատիկա, զրոյից մինչև անսահմանություն։ Բոլոր գրքերը, ինչ կապված է մաթեմատիկայի հետ, անգիր գիտեմ։ Ես զարմացած եմ, տղաս։ Դու այլևս իմ ամենասիրելի աշակերտն ես։ Քո մաթեմատիկայի հանդեպ եղած սիրո համար ես քեզ 9 եմ նշանակում։ Էլ ի՞նչ առանձնահատկություն ունես։ Դե երկրորդ առանձնահատկությունը այն է, որ մարդկանց օգնելու հանդեպ թուլություն ունեմ։ Օրինակ, եթե փողոցում տեսնեմ տատիկ, որ չի կարողանում անցնել փողոցը, կօգնեմ։ Բոլոր թափառականներն ինձ ճանաչում են։ Ես յուրաքանչյուրին հազարական դրամ եմ տալիս։ Մայրիկիս օգնում եմ տան գործերում։ Հերիք է, Մաքսն ապրած կենա։ Դու ուղղակի հրաշալի երեխա ես։ Ես քո մարդասիրության համար քեզ եւս մեկ 9 եմ նշանակում։ Էլ ի՞նչ առանձնահատկություն ունես։ Դե ես նաև սիրում եմ մայրենին։ Բոլոր առակները, բանաստեղծությունները, հեքիաթները, քառյակները գիտեմ։ Իմ Մաքս, իմ պարծանք, իմ հարստություն։ Ես քեզ առանց վարանելու կիսամեկային գնահատական եմ նշանակում։ Տղաս, դու մաթեմատիկայի ամփոփիչը 10 ես ստանում։ Դե հիմա ինձ ասա քո վերջին առանձնահատկությունը։ Մեծ սիրով, ընկեր Դալակյան։ Ճիշտ է, ես չէի պատրաստվում վերջին առանձնահատկությունս պատմեմ, բայց որ դուք իմ կիսամյակ արդեն 10 եք նշանակել, կլինեմ անկեղծ։ Իմ վերջին առանձնահատկությունը այն է, որ ես պրոֆեսիոնալ սուտասան եմ։